Ինչպես հայտնի է, իրավիճակը ստեղծվել է ոչ վերջերս, այլ 4 ամիս առաջ մենք ունեցանք առաջին նմանատիպ բացասական երևույթը, դա փաստաբաններ Մարսպետ Ավաքյանի և Էմանուել Անանյանի բռնության դեպքի կապակցությամբ, ուրեմն 2023 թվականի փետրվարի 9-ին տեղի ունեցել, դեպքը տեղի էր ունեցել Երևանում ոստիկանական բաժանմունքում, այստեղ առանցքային նշանակություն ունի այն հանգամանքը, որ մեր գործընկերները իրականացնում էին մասնագիտական գործնեություն և առավել թիրախային այն հանգամանքը, որ մասնագիտական գործնեությունը պայմանավորված էր անչափահասների պաշտպանության և խոշտանգման կապակցությամբ իրականացված պաշտպանության կապակցությամբ։ Այս իրավիճակում իրենց մասնագիտական գործնությունը իրականացնելիս, ինչպես հայտնի է, մեր գործընկերները ենթարկվում են բռնության։ Արդյունքում մենք ունենում ենք քրեական վարույթ, հարուցված քրեական վարույթ, քրեական վարույթը հարուցվել էր, ինչպես ուրեմն փաստաբանների նկատմամբ, այնպես էլ, եթե ես չեմ սխալվում, դեպքի արդիվ է հարուցվել, այնուամենայնիվ ոստիկանները, որոնք ներգրաված են եղել այդ միջադեպում, նրանց մասով ուրեմն տեղի ունեցան կարգապահական ընթացակարգի տեսանկյունից նրանց վարքագծի քննարկում, և այնուամենայնիվ վերջիններս հեռացվել են իրենց զբաղեցրած պաշտոններից և դադարեցրել են իրենց մասնագիտական գործունեությունը։ Երկրորդ միջադեպը տեղի ունենում արդեն հունիսի 7-ին պարոն Կարեն Արլավերդյանի մասնակցությամբ, վերջինս այստեղ է, մեզ հետ է, նաև եթե դետալներ կնեն, ինքը մանրամասն կներկայացնի, հատկանշական է, որ միջադեպը տեղի ունենում ևս ոստիկանական բաժանմունքում և ևս իր մասնագիտական գործնեության իրականացման կապակցությամբ, առանցքում էր մասնագիտական գործնեության, կապված է իր վստահորդի խոշտանգման ենթարկելու ուրեմն հանգամանքը։ Իրավիճակում ևս պարոն Հալավերձյանը ենթարկվում է բռնության, ստեղ արդեն կիրառում են անհամաչափ, այսպես ասած, միջոցներ, անընդունելի մեզ համար, մասնավորապես կիրառում են ձերնաշխտաներ, վերջինը զրկվում է ազատությունից, օգտագործվում է արցունքաբեր գազ, վերջինս ենթարկվում է խուզարկման, այսինքն ստեղ տեղի ունենում այնպիսի մի իրավիճակ, այն երաշխիքները, որոնք օրենքով ամրագրված են փաստաբանի մասնագիտական գործնեության իրականացման կապակցությամբ, ուղղակի անտեսվում և ոտնահարվում են։ Փաստաբանների պալատը իրազեկված չի լինում իր փաստաբանի նկատմամբ իրականացվող գործնեության վերաբերյալ, այսինքն այս խախտումների վերաբերյալ, իրազեկվում է մի քանի օր անց, և ըստ դրա արդեն սկսվում են մեր համարժեք պատասխանը և ակցիաները։ Ինչ ենք անում ենք դիմելով իրավասում արմինների, ցավոք սրտի չենք տեսնում որևէ արձագանք։ Եվ առանցքային մի նշանակություն ունի պարոն Հալավերդյանի գործով այն, որ նախաձեռնում է քրեական վարույթ, սակայն նախաձեռնում է քրեական վարույթ ոչ թե ոստիկանների նկատմամբ, կամ առնվազն ոստիկանների վարքագիծը քննարկելու առնչությամբ, այլ նախաձեռնում է վարույթ պարոն Հալավերդյանի վարքագիծը քննարկելու առնչությամբ, վերջինս խուլիգանության անցակազմի հատկանիշներով նաև առաջադրվում է մեղադրանք։ Այսինքն մենք ստեղ տեսնում ենք, որ արդարադատության անիվը ոչ թե շեղված է, այլ ամբողջությամբ ուղին է փոխում, որը որ ևս մեր համար ընկալելի չի։ Բնականաբար այս երևույթները դիտարկելով և համակցության մեջ նայելով այս ամեն ինչին, փաստաբանները արտահայտում են իրենց վրդովմունքը։ Վրդովմունքը իրականացվում է հետևյալ ճանապարհներով. դիմում ենք իրավասում արմիններին, քնչական կոմիտե, դատախազություն և պահանջ ոստիկանություն, և պահանջում ենք, որպեսզի համարժեք գնահատական հնչեցվի այս սոսկալի, այս անընդունելի ուրեմն արարքների կապակցությամբ։ Ցավոք սրտի մենք համարժեք պատասխան չենք տեսնում։ Ինչով ենք դիտարկում համարժեքությունը, նախ համարժեքությունը սկսվում է հենց առաջին իսկ արարքից, առաջին արարքը, որը որ կապված էր ուրեմն փաստաբաններ Մարսպետ Ավաքյանի և Էմանուել Անանյանի նկատմամբ իրականացվող քրեական վարույթի շրջանակներում։ Այստեղ մենք ոչ թե չենք տեսնում շտապողականություն, չենք տեսնում գործիկակազմի վարույթ իրականացնող մարմնի ձեռքի տակ եղած գործիկակազմի արդյունավետ կիրառում, այլ առհասարակ չենք տեսնում
այն մոտեցումը, որը որ նմանատիպ իրավիճակներում պետք է իրականացվեր։ 4 ամիս է մեզ մոտ գործի քննությունը իրականացվում է, եւ իմ ունեցած տեղեկություններով ոստիկանների նկատմամբ, որոնք ներգրաված են այդ միջադեպում, ուրեմն նրանց նկատմամբ անգամ մեղադրանք չի առաջադրվել, այսինքն որևէ շոշափելի գործողություններ այս առումով դեռ մենք չենք տեսնում։ Բնականաբար այս հանգամանքը եւս հանդիսացավ պատճառ, որ մենք ունեցանք երկրորդ դեպքը։ Այսինքն, երբ որ մենք տեսնում ենք բաժելության այս սկզբունքի անխուսափելի բաժի կիրառման սկզբունքի բացառումը կամ չկիրառումը, մեզ մոտ բնականաբար այդպիսի ուրեմն հետևանքներ կլինեն, սա քրեական իրավունքի սկզբունքներից մեկն է եւ իրավաբանները, որտեղ ներկա են, դրանք հրաշալի պատկերացնում։ Ինչ էինք ակնկալում մենք։ Ակնկալում ենք նվազագույնը։ Դուք ակցիաների շրջանակներում տեսակ առաջի գործողությունը, որը մենք սկսեցինք, մեր եվրոպական գործընկերներին դիմելն էր, սա պայմանավորված էր այն հանգամանքով, որ մենք իրազեկված ենք, որ մեր եվրոպական գործընկերները եւ եվրոպական կառույցները բավականի լուրջ ֆինանսական միջոցներ են օգտագործում, որպիսի տեղի ունենա մեր դատա իրավական համակարգի բարեփոխումը, որպիսի ոստիկանական համակարգը ուրեմն բարեփոխվի եւ տրամադրվել են լուրջ ֆինանսական միջոցներ։ Ես դետալների մեջ չեմ մտնում, բայց կուզենայի օրվա գծեր կոնկրետ մի դետալ։ Այսօր մեր ոստիկանական բաժամունքները պետք է կահավորված լինեն տեսախցիկներով։ Այդ տեսախցիկները բացակայում են։ Եվ սա շատ տարակուսել է նամանավանդ այն պայմաններով, որ համապատասխան ֆինանսավորումը առկա է եղել։ Եվ մեր դոնորները, այսպես ասած, հա, այդ ֆինանսավորումը տվել։ Եվ մեր բողոքը կայանում էր նրանում, որ հարգելի գործընկերներ, եթե դուք ֆինանսավորում եք եւ եթե աջակցում եք մեր դատաիրավական բարեփոխումներին եւ ոստիկանական համակարգում տեղի ունեցած բարեփոխումներին, առնվազն հետեւեք դրա արդյունքի մասին։ Դրա հետեւեք թե ինչպիսի արդյունք է տեղի ունեմ, արդյունքը սա է, ծեցում եմ հաստաբաններին եւ ավելին, այն միջոցները, որոնք պետք է արկա լինեն, որպեսզի նմանատիպ երևույթները բացառվեն, բացակայում։ Սա մեր, այսպեսի ասած, մեսիջներ մեր գործընկերներին, որպեսզի նրանք առավել ուշադիր լինեն։ Հաջորդ, ուրեմն մեր գործընկերների կողմից իրականացված ակցիան կապված էր գլխավոր դատախազության մոտեցման հետ։ Մամուլում հնչեցին հրապարակումներ, որտեղ արգարժան դատախազը իր ելույթներում խոսեց, հարց հնչեց լրագրողի կողմից, թե արդյոք տեղյակեք փաստաբանների նկատմամբ տեղի ունեցող բռնության վերաբերյալ, կոնկրետ առաջի դեպքի հետ էր տակավված, երկրորդ դեպքը տեղ չէ, վերջինս պատասխանեց, որ չի հիշում, մեր գործընկերները այսպիսի խորհրդանշական ձևաչափով ներվերեցին հեռուստացույց, որպիսի ուրեմն այդ լուրերին հետևի մեր հարգարժան տիկին դատախազը և կարողանա այս առումով իրազեկված լինի հասարակության համար առավել հնչեղ ուրեմն երևույթների վերաբերյալ։ Հաջորդ գործողությունը կապված էր ոստիկանական համակարգում, որտեղ համակարգի հետ, որտեղ այսպիսի էլի խորհրդանշական ձևաչափով մեր գործընկերներից մեկը համապատասխան պաշտպանիչ հանդերձանքով մոտեցավ դեպի ոստիկանություն և հանձնեց համապատասխան գրությունը, որտեղ որ պահանջ էր հնչեցվում, որպեսզի առնվազն կենտրոն բաժամունքի ղեկավարը ոստիկանության ազատվի զբաղեցրած պաշտոնից, քանզի այդ բաժամունքում տեղի ունենում բռնություն և այդ բռնությունները առ այսօրան հետևանք են։ Հաջորդ ակցիան կապված էր փաստաբանների և այսքան օրերի ընթացքում փաստաբանները անդադ հնչեցնում են իրենց պահանջները, և այս պահանջներին է հիմա հատուկ կանադառնամ, հնչեցնում են իրենց պահանջները, որպիսի պատկան մարմինները համարժեք պատասխան, ողջամիտ պատասխան կատարվածի վերաբերյալ առնվազն հնչեցնեն, առնվազն ներկայացնեն այն գործողությունները, որոնք որ անհրաժեշտ են։ Հաջորդ մեր, այսպես ասած, նաև վրդումունքի արտահայտման ձևաչափը դա աշխատանքի դադարեցումներ, չեմ ասում գործադուլ, որովհետև դրա իրավական ձևաչափը մի քիչ վերաբերում է ավելի շատ աշխատանքային հարաբերություններին։ Հայաստանի Հանրապետության փաստաբանները դադարեցրեցին մեկ օրում իրենց, այսպես ասած, հարաբերությունները պետական մարմինների հետ մեկ օրով, որպեսզի ևս ուշադրություն հրավիրվի, և երթով ևս գնացինք նորից այդ ոստիկանական բաժամունք, և այդտեղ հանձնվեցին խորհրդանշական
Brânzgamartki Cernosneș, որպեսի հետագամ, եթե փաստաբաններին ենթարկեն բռնության, առնվազն այդ հասցված հարվածները այդքան շոշափելի չլինեն. Իհարկե սա խորհրդաշական էր, բայց փաստաբանների կողմից ստիպված քայլ. Ինչ պահանջներ են ներկայացրել փաստաբանները? Պահանջները, որոնք որ ներկայացրել են փաստաբանները, ողջամիտ են, իրավական պահանջները և ադեկտվա ստեղծված իրավիճակին համապատասխան։ Նախ, առաջի պահանջը կանում է նրանում, որ առնվազն այդ միջադեպում ներգրավված ոստիկանները չպետք է շահունակեն պաշտոնավարել։ Ինչու չպետք է շահունակեն պաշտոնավարել, որովհետև վերջիններս մասնակցում են դատավարական գործողություններին և ինքնին այդ մասնակցությունը վտանգավոր է լինում ոչ միայն փաստաբանների համար, այլ արդյունավետությունը դրա պակասում և վտանգ է ստեղծում նաև հասարակության համար։ Երկրորդ պահանջը, որը որ ուղղված էր ուրեմն պատկան մարմիններին, դա առնվազն տվյալ ոստիկանական բաժանմունքի պաշտոնավարման դադարեցումն է։ Մեր ունեցած տեղեկություններով այդ ոստիկանական բաժանմունքում ուրեմն խոշտանգման դեպքերը առաջինը չեն։ Առաջինը չեն, այս խոշտակման դեպքը կապված է վստահորդի հետ, փաստաբանի նկատմամբ և ունենք ևս արձանագրված այսպես ասած խոշտակման դեպք, որը որ ոստիկանության ղեկավարության համար առնվազն պետք է ուշադրություն արժանացնի և առնվազն պետք է քննարկվի տվյալ անձի պաշտոնավարման նպատակահարմարությունը առնվազն կարգապահական ուրեմն վարույթի լույսի ներքո։ Հաջորդ պահանջը, որը որ ուղված էր և ուղղված է առ այսօր ուրեմն պատկան մարմիններին, դա քնչական մարմիններին է ուղված, պայմանավորված այն հանգամանքով, ինչպես նշեցի, վարույթը իրականացվել է մի ակողմանիորեն, այսինքն մենք չենք դիտարկի առհասարակ, որ ոստիկանների վարքագիծը քրեայիրավական վարույթի լույսի ներքո և հակառակը մենք դիտարկում ենք մեր գործընկերոջ վարքագիծը խուլիգանության լույսի ներքո, և այդպիսի ուղիով վարույթ իրականացնելը առնվազն մտահոգիչ է և առիթ է կարծում են կարգապահական վարույթ իրականացնելու համար։ Մյուս պահանջը, որը որ ուղված է և ուղված է ուրեմն պատկան մարմիններին, հսկողություն իրականացնող դատախազի վարքագծի քննարկման է ուղված, մասնավորապես գիտեք դատախազը արտականությունները իրականացնելիս հսկողություն է իրականացնում վարույթի իրականացնող մարմինի գործողությունների նկատմամբ և այստեղ հարց է առաջանում, ինչով էր պայմանավորված այս ձևաչափով և միակողմանիորեն նմանատիպ մեղադրանքի ուրեմն առաջադրելը։ Սա առնվազն խնդրահարույց է և կարգապահական տեսակյունից կարծում եմ ուշադրության արժան է։ Սրանք են այն պահանջները, որոնք որ առանցքային ներկայացվել են պատկան մարմիններին և կարծում եմ բավականի ադեկվատ իրավաչափ և բխող ստեղծված իրավիճակից։ Ավելին ասեմ, մեր դիրքորոշումները նաև այնպես է փաստաբանության, որ եթե այս պահանջները մեզ մոտ չեն իրականացում, սա խոսում է նաև համակարգային անտարբերության մասին, և սա բնականաբար առաջացնելու է արդեն վրդոմունքը և տրամաբանական հաջորդիվ պահանջներ ներկայացնելու մոտեցումը։ Հիմա ես կներեք մի քիչ լայն ասեցի, ինչ հետևանքներ ենք ունենում։ Սա հասարակության համար էլ թող չլինի ինքնանպատակ, ոչ թե փաստաբանները ուժեղ համայնք լինելով հանդերձ ուղակի հակադարձում են այս ստեղծված իրավիճակին, այո, սա խորքային խնդիրներ իր մեջ պահոնակող իրավիճակ է, նու առաջինը, մեզ մոտ վտանգվում է փաստաբանի մասնագիտությունը, իսկ փաստաբանի մասնագիտությունը ուղղակիորեն կապված է անձանց իրավունքների պաշտպանության հետ, իրավաբանական օգնության տրամադրման կառուցակարգերի հետ։ Եթե փաստաբանը չի կարողանալու արդյունավետ պաշտպանություն իրականացնել, ապա վտանգվում են անձանց իրավունքները, դրանց պաշտպանության ուղիները, սա խորքային խնդիր է, հա, և կարծում եմ հանգեցնելու է հետագայում, եթե սենց անտարբերությունը շահունակվի, իրավաբանական օգնություն ստանալու ակնկալիք ունեցող անձանց իրավունքների ուղղակի խաթարման։ Մենք կասկածի տակ ենք դնում Հայաստանի Հանրապետությունում իրավունքի գերակայությունը, ինչ է նշանակում, որ եթե ուրեմն
տվյալ հանցավոր արարքը թույլ տված ոստիկան է, հա, ապա դա ինչ պետք է լինի այսօր մեզ մոտ անպատժելի, հենց որ մենք ֆիքսեցինք այս իրավիճակը եւ այդ անպատժելիությունը մեզ մոտ արձանագրվեց, ես կարծում եմ իրավունքի գերակայության կոնտեքստում մենք լուրջ խնդիր ենք ունենալու։ Եվ եւս առանցքային նշանակություն ունի նաեւ պետության կողմից ստանձված միջազգային պարտավորությունները։ Ուշադրություն դարձրեք, որ այս իրավիճակը առաջացել է խոշտանգման կապակցությամբ պաշտպանություն իրականացնելիս։ Իսկ մեր կոնվենցիոն իրավունքը եւ ստորագրված միջազգային պայմանագրերը ուղղակի ուրվագծում են, թե ինչպիսի գործողություններ պետք է իրականացնեն պատկան մարմինները, ոստիկանական համակարգը, երբ որ արձանագրվում է խոշտանգման դեպք կամ անգամ այդպիսի դեպքի կանխավարկած։ Ստեղ հստակ գործողությունների շրջանակ կա, որը եւս կատարված չէ։ Եվ բնականաբար ինքնին ինստիտուտի արչև է դրված խնդիր, մենք խնդիր ունենք պաշտպանելու փաստաբաններին, ուրեմն նմանատիպ բացասական երևույթներից, եւս սա խնդրը հարուցն է։ Ինչպիսի լուծում ենք մենք առաջարկում, ես կարծում եմ, որ լուծումը մեկն է։ Ներկայացված պահանջները դա պահանջները կապրիզի երևույթ չի, որպեսի սա հասկանալի լինի, հա, սա ողջամիտ պահանջ է, որը որ բխում է ստեղծված իրավիճակից եւ իրավաչափ պահանջ է։ Ես կարծում եմ այդ պահանջները պետք է անպայման կատարվեն, հակառակը մենք ունենալու ենք լուրջ խնդիր։ Այնուամենայնիվ ես դիտարկում եմ, որ մենք օրենսդրական մակարդակով թեև ունենք հստակ իրավական երաշխիքներ, սկսած սահմանադրությունից, այնուհետև փաստաբանության մասին օրենքով, քրեադատավարական եւ քրեական օրենսգրքով նախատեսված որոշակի երաշխիքներ, բայց այնուամենայնիվ այս ստեղծված իրավիճակը խոսում է այն մասին, որ այդ երաշխիքները պետք է հստակեցնեն եւ ավելացվեն, որտեղ հակառակ պարագայում մենք տեսնում ենք, որ փաստաբանի կոնկրետ օրինակով փաստաբանի գործնությունը վտանգված է։ Եվ իհարկե բացի ուրեմն այդ պահանջների կատարումից, ես կարծում եմ պետական մարմինները այստեղ հստակ անելիք ունեն եւ իրենք, ես կարծում եմ, պետք է ցույց տան իրենց դիրքորոշումը այս ստեղծված իրավիճակի նկատմամբ, անկամ ոչ ֆորմալ եղանակով, որպեսզի հասարակությունն էլ տեսնի, որ փաստաբանական համայնքը ուրեմն եւ պետական մարմինները համարժեք պատասխան ուրեմն արձագանքում են ստեղծված իրավիճակին։ Եվ վերջ խոսքս ավարտելով կուզենայի այսպես ասած մի դիտարկում անել բոլորի համար։ Ես կարծում եմ մեր գործընկերներից մեկը նախորդ հանդիպման ժամանակ շատ տեղին նշեց, որ այս միջադեպում ներգրաված անձինք այսօր անգամ ոստիկանական աշխատողները ինքնին ունեն փաստաբանի կարիք, և պետք չի անել նենց, որ թուլանա մեր ինստիտուտը, որովհետև այ փաստաբանի կողմից տրամադրվող իրավաբանական օգնության մակարդակի թուլացումը հանգեցնելու է հենց այդ ինստիտուտի եւ այդ պաշտպանության թուլացման, որին կարող են առնչվել ցանկացած քաղաքացի, անկախ ուրեմն պետական զբաղեցրած պաշտոնատար դիրքից, սոցիալական կարգավիճակից եւ այլն։ Շնորհակալություն։